Jared Zasirian et Joe Roach. Սևով սպիտակի վրա գրված է, որ մեր երկրում իշխանությունը պատկանում է ժողովրդին, իշխանությունը պատկանում է ձեզ։ Այո։ Մենք չենք եկել այստեղ իշխանությունը զավթելու, խլելու կամ կաշարքով առնելու, ինչպես անում են ուրիշները։ Մենք չենք եկել իշխանությունը մուլալու, մենք եկել ենք վերադարձնելու այն, ինչ օրենքով սահմանադրությամբ մերն է։ Մենք ուզում ենք իշխանությունը վերադարձնել ժողովրդին։ Այն իշխանությունը, որը խաբերությամբ, սուտ խոստումներով, ճնշումներով, հարստահարություններով, կաշարքով, խաբերությամբ, չեմ տուկի թել ու չգիտեմ էլ ինչ զիպիլ ժողովրդին բաժանելով ձեզանից առևանգել են, տարել են, յուրացրել են, ուզուրպացրել են։ Մենք ուզում ենք վերադարձնել այդ իշխանությունը ձեզ։ Բայց ամենասկզբից եկեք ազնիվ լինենք, եկեք խոստովանենք, որ իշխանությունը մեզանից տարել են, խլել են, օգտվելով մեր թուլություններից, խաղալով մեր հոգիների մեջ եղած ամենաթույլ կետերի վրա, օգտվել են մեր վախկոտությունից, օգտվել են մեր անտարբերությունից, մեր անպատասխանատվությունից, օգտվել են մեր նախանձությունից, ինչ որ կա մեր մեջ անհաջող, օգտվել են դրանից և իշխում են շնորհիվ ամենավատ հատկությունների։ Իսկ մենք կվերադարձնենք իշխանությունը հենվելով ձեր ամենալավ հատկանիշների վրա՝ քաջության, խիզախության, պատրաստակամության զոհվելու հայրենիքի համար։ Մենք կվերադարձնենք իշխանությունը մեր ժողովրդին, որովհետև մեր ժողովուրդը դրան արժանի է։ Սիրելիներս, եկեք հիշենք, ում ենք մենք ունեցել խորհրդարանում։ Հիշեք հեռուստատեսային կադրերը, հիշեք ելույթներ ու փորձենք տեսնել այս տասնամյակների ընթացքում, ում ենք մենք հանդուրժել ու դիմացել Հայաստանի խորհրդարանում։ Անգրագետների, կաշառակերների, գոհերի, մարդկանց, որոնք կաղն ու հաստության վիզուն են ու կաղն ու չապ խելք, մենք դրանց հանդուրժել ենք, որովհետև թույլ ենք եղել։ Հիմա պատասխանեք ինձ, այսօր երբ ուժեղ ենք, մենք թույլ տալու ենք, որ կաշառակերը մտնի խորհրդարան։ Ոչ, մենք թույլ տալու ենք, որ նորից գողերը բազմեն խորհրդարանի բազկաթոռներին։ Ոչ, թույլ տալու ենք, որ վախկոտ թունամորդները էլի նորից գնան խորհրդարան ու որոշեն մեր ու մեր զավակների ճակատագիրը։ Ոչ, մենք չենք թույլ տալու, մենք չենք թույլ տալու։ Բարեկամներ, ես լսեցի, իսկ հիմա մենք պետք է այնպես ասենք այդ ոչը, որ նրանք են լսել, մենք թույլ տալու ենք նրանց վերադարձը իշխանություն։ Ոչ, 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 մենք ուզում ենք վերադարձնել իշխանությունը և ազատությունը։ Այո, պատրաստ ենք, պատրաստ ենք։ Սիրելի ժողովուրդ, մենք այսօր կարողացել ենք ապացուցել և հստակ բաժանել ու հասկացնել ոչ միայն մեր ժողովրդին, այլ ամբողջ աշխարհին, թե ով է Հայաստանում։ Սիրելի ժողովուրդ, այն իշխանությունը, որ ունենք այսօր, ամբողջությամբ ստվեր է տնտեսական, որովհետև
ստվերում է ամբողջ ձեր վաստակածն ու աշխատածը։ Ստվերում են քաղաքական որոշումները։ Գիշերվա քողի տակ ստվերում է որոշվում մեր երկրի ճակատագիրը առանց մեր կարծիքը հարցնելու։ Ստվերում են որոշումները, որոնք վերաբերում են մեր զավակներին, մեր սոցիալական ապահովությանը, մեր ապագային։ Այդ ամենը ստվերում է։ Դա միայն մեկ բան, որ կարող է քշի ստվերը, վերացնի ստվերը, դա արևն է, դա լույսն է։ Հենց այդ լույսն էլ մենք ձեզ բերում ենք, ուզում ենք լույսի տակ ապրել, դաշնակցության հետ եղեք։ Ես գիտեմ, որ շատերը ձեզանից կարոտել են դաշնակցության հեղափոխականությանը, կարոտել են դաշնակցության վճռականությանը, և խաբուսիկ շարժումները շատ և շատերի իհարկե շեղում են ճիշտ հասկանալուց, ինչ է մեր հեղափոխականությունը և որն է մեր վճռականությունը։ Շատերն են հիմա ծլել, դաշնակցությունն այնքան մեծ է, այնքան ունի իր պաշարի մեջ, որ անխնա տանում է։ Մեկը տանում է մեր հերոսներին, մյուսը տանում է մեր ձայները, հայտարերով, որ իր պապիկներն ու տատիկները բոլորը դաշնակցական են եղել և այլն, այսպես ծլել է։ Ձայները տանում են, գաղափարները գողանում են, տնտեսական մտքերը, քաղաքական գաղափարները, ոչինչ թող տանեն, որտեղ դաշնակցությունը հարուստ է և իր քսակի համար չի ստեղծում, ոչ միտքը, ոչ պայքարի արդյունքը, բոլորի համար է ստեղծում, թող տանեն, բայց հետն էլ տանեն դաշնակցական հեղափոխականությունը, իսկ այդ հեղափոխականությունը, սիրելիներս, փողոցներում գոռալու, լաչառության մեջ չէ, հայ հոյանքների մեջ չէ, ժողովուրդ, այստեղ է դաշնակցության հեղափոխությունը, դրա համար շշմած կարդում են, մեկը չի հավատում դաշնակցության պլատֆորմին, իսկ մյուսը զարմացած տեսնում է այստեղ բոլոր պատասխանները, նույնիսկ մարդիկ, քաղաքական դեմքեր, քաղաքականության մեջ ակտիվ մարդիկ, որոնք կարդացին մեր վերջին նախընտրական ծրագիրը, խոստովանում են, որ սա ամենահաջողն է, սա ամենալցվածն է ճիշտ լուծումներով, և սա է հեղափոխությունը, սա է հեղափոխությունը և սա է վճռականությունը, իսկական հեղափոխությունը այս գրքույկի մեջ է, և եթե ձեր օգնությամբ մենք հնարավորություն ունենանք edge առ edge, տող առ տող դարձնել մեր կյանքի բաղկացուցիչ մասը, այն ինչ գրված է այս գրքույկի մեջ, հեղափոխությունը կտեսնեն ոչ թե այստեղ կանգնած փոքրիկները, դուք բոլորը կտեսնեք և շատ արագ կտեսնեք, և դա կլինի իսկական հեղափոխություն, որովհետև ոչ թե նոր հաստավզերի կբերի իշխանության, այլ իշխանությունը կվերադարձնի ձեզ և կհեղափոխի բոլորիս կյանքը, ազատություն, արդարություն, դաշնակցություն, ազատություն, արդարություն, դաշնակցություն։